Բարև ձեզ։ Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ 100 տարի առաջ այսօրը Զորավար Անդրանիկը ամուսնացած է։ Արցախի Մոխրաթաղ գյուղի մեջ աշխատանքներ կկատարվին։ Ռուսաստանի Թաշնության հաշվիչ պալատի նախագահ Ալեքսեյ Կուտրին այցելած է հայերու ցեղասպանության հուշահամալիր։ Շուշիի քորքերության քարանեն պատերազմի ժամանակ դարհանված քորքերը կտեղափոխվին Բաթմության ցանկարան։ Մանալիջի ցևը որոշ մասով փոխված է։ Թիբլիսիի մեջ հոծվեց հայ և վրաց ասկերու բարեկամությանը նվիրված խաչքար։ Ուրֆայի մեջ հայտնաբերված է երկաթեթարի սկորքետնյան կառույց։ Հայ մարզիկները Եվրոպայի չեմպիոններ դարձած են հաղթելով ադրբեջանցի և թուրք մարզիկներուն։ 100 տարի առաջ այսօրը Փարիզի Սուրբ Հովհաննես Մկրտիչ առաջնորդանիստ Մայր եկեղեցվոմ մեջ տեղի ունեցավ մեծ ընձորավար Անդրանիկ Օզանյանի բսակատրությունը, ծերամփ հոգեշնոր դեր վրամշաբու վարդապետ Կիբերյանի։ Մարտագերդի շրջանի Մոխրաթաղ գյուղին մեջ կընթանան ասֆալտաբատման և խմելու ջրի ներքին ցանցը կառուցելու աշխատանքները։ Ձրակիրը կիրականացվի Արցախի Հանրապետության Պետական Բյուջեի միջոցներով, իսկ Կաբալարու ընկերությունը կհանդիսանա Կարավան ՍԲՆ։ Այս պայթերությամբ ճանապարհի բոլոր հատվածներում մեջ հողային աշխատանքներն ավարտված են և ասֆալտաբատման աշխատանքներ կկատարվին, որոնք կախված եղանակային պայմաններեն պետք է ավարտին հասցնեն մինչև ընթացիկ ամսվա վերջ։ Երկրորդ փուլին նախատեսված է ասֆալտաբատել Գյուղամիջյան ճանապարհը։ Աշխատանքային այցով Հայաստան ժամանած Ռուսաստանի Թաշնության հաշվիչ պալատի նախագահ Ալեքսեյ Կուտրինի գլխավորած պատվիրակությունը մայիսի 14-ին այցելած է հայերու ցեղասպանության հուշահամալիր Հայաստանի Հանրապետության հաշվեքնիչ պալատի նախագահ Ադոմ Չանչուղազյանի ուղեկցությամբ։ Այս մասին տեղեկացուցած է հայերու ցեղասպանության թանգարան համալսարանի պաշտոնական գայքը։ Հյուրերուն թիմավորած են և հուշահամալիրի ստեղծման պատմությունը ներկայացուցած է հայերու ցեղասպանության թանգարան համալսարանի տնօրեն Հարություն Մարությանը։ Անհյուրերուն ներկայացուցած է նաև ծիծեռնակապերթի տարածքին տեղադրված 3 խաչքարերու պատմությունը, որոնք նվիրված են անցյալ թարավերջին, Ադրբեջանի տարածքին մեջ հայ բնակչության նկատմամբ իրականացված էթնիկ զդումներու ընթացքին զոհված հայերու հիշատակին։ Ռուսաստանի ժամանած պատվիրակության անդամները ծաղիկներ տեղադրած են անմար գրագի մոտ և 1 վայրկյան լրությամբ հարկած հայերու ցեղասպանության անմեղ զոհերու հիշատակը։ Երևանի պատմության թանգարանի երկրորդ հարկը թահլիճ դրամատրված է 44-օրյա պատերազմի ժամանակ Շուշիի քորքերու թանգարանեն դարահանված և Հայաստան տեղափոխված քորքերու համար։ Ամիսներ առաջ Արցախի Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախկին նախարար Լուսինե Ղարախանյանը ասաց էր, որ քորքերու համար արժանապատիվ դեղ կփնտրեն Արցախի մեջ և որ այդ հարցը շուտով կլուծվի։ Սակայն Շուշիի քորքերու թանգարանի հիմնադիր Վարդան Ասաձրյանի խոսքով Արցախի կառավարությունը ոչ կարուցողական մոտեցում ցուցաբերած է։ Վերջին տարիներուն Արեմտյան Հայաստանի Վան նահանգին մեջ դեղումներու և գոլոր շիացման նվազման պատճառով Վանա լիճի մագարտակը նկատելիորեն իջած է։ Փորձակետները կհայտնեն, որ լիճի ջուրը սկսած է նվազիլ երկար տարիների վեր լճափի ջրային փոքր տարածքները, որոնք արգա եղած են 50 տարի առաջ։ Այսօր ցամքած են, իսկ Վանա լիճի քարտեզը մասամբ փոխված է։ Անոնց խոսքով, թեև այս տարի բավական դեղումն արա դեր, այնուամենայնիվ Վանալիջի ջուրի մագարտակը էյաբես չէ բարձրացած։ 1970-ականներուն քարտեզի վրա ջրային տարածքներ նշվող հատվածները այսօր ամբողջովին վերածված են ցամաքի։ Երբ կհամեմատենք անցյալի և ներկայի արփանյակային պատկերները, կտեսնենք, որ ստոր չրյա քարքարոտ տարածքները դուրս եկած են ափիեզր։ Այս կվկայ է, որ Վանալիջի ցևը մասամբ փոխված է։ Մայիսի 15-ին Թիբլիսիի Սուրբ Էջմիածին եկեղեցվոյ մեջ վիրահայոց թեմի առաջնորդական դեղաբահի ծերամբ և հոգևորական ստասի մասնակցությամբ դեղի ունեցավ հայ և վրաց ասկերու թարավոր բարեկամությունը հավերժացնող խաչքարը օձելու հանդիսավոր արարողությունը։ Այս մասին հայտնած են վիրահայոց թեմի թիմադետրի Էջին, հավելելով, որ հայ եկեղեցվո փագին մեջ խաչքարը տեղադրվեցավ Թիբլիսի հայ Մխիթարյան ընտանիքի կողմէ։ Արեմտյան Հայաստանի Ուրֆա նահանգի Փաշպուկ Քավարին մեջ հայտնաբերված է երկաթի տարաշրջանին պատկանող ստորքետնյա գառույց։ Գենթադրվի, որ սրահը, որտեղ հայտնաբերված է ասորական ոճով, աստվածներու պատկերներով բադի նգար, օգտագործված է մեր թվարկութենեն առաջ առաջին հազարամյակին։ Նգարին մեջ պատկերված 8 աստվածներ են 4-ի իսկությունը չէ հաջողված բարձել։ Մյուս աստվածները նկարագրված են արամերեն քիրերով։ Քաղաքացիները կպահանջեն, որ հայտնաբերված սրահը հնարավորինս շուտ բացվի այցելության համար։ Բուխարեստի մեջ ընթացող Պազգամարդի Եվրոպայի առաջնության Հայաստանը ներկայացնող Աշոտ Աթամյանը ոսկե մեդալ վաստակած է։ Հայ մարզիկը 65 կիլոգրամ քաշային կարգի եզրափակիչ մրցաշարին հաղթած է ադրբեջանցի Իսմայիլ Մուստաֆայևին, 8-րդ անգամ դառնալով Եվրոպայի չեմպիոն։ 60 կիլոգրամ քաշային կարգին եւս հաղթանակը Հայաստանի հավաքականինն է։
17-ամյա Արման Մրդեյանը դարձած է Եվրոպայի երագի չեմպիոն, նվաճելով 3-րդ ոսկե մեդալը, այս անգամ մրցելով արդեն մեծահասակներու մրցաշարին։ Մրդեյանը եզրափակիչին հաղթած է Թուրքիան ներկայացնող Օրհան Ույքունին։ Հիշեցնենք Պազգամարդի Եվրոպայի առաջնությունը, որուն մասնակցած են 27 երկիրներու մարզիկներ, մեկնարկած է մայիսի 7-ին։ Արևմտյան Հայաստանը կշնորհավորի հայ մարզիկներուն և կցանկանա նոր հաղթանակներ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Սալովագյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։